Halleluya. Այսօր այսպես եմ վերնագրել այն խոսքը, որ Աստված դրել է սրտումս խոսեմ. Փոխված կյանքերը կյանքեր են փոխում. Ամեն. Փոխված կյանքերը կյանքեր են փոխում. Աշխարը կարծես բաժանված է երկու մասի. Եվ անգամ աշխարի օրացույցը բաժանված է երկու մասի. Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Ամեն։ Բոլոր ազգերը աշխարի մեջ, բոլոր կրոնները անգամ, աթեիստները, անհավատները, Աստծուն հակառակ լինող մարդիկ, հավատացողները, բոլորը առաջնորդվում եւ շարժվում են այս օրացույցով։ Ամեն։ Իհարկե կրոններ կան, օրինակ մուսուլմանները ունեն իրենց հաշվարկները, իրենց մոտ ուրիշ թիվա, հրյաների մոտ ուրիշ թիվա, տարեթիվը, բայց դա զուտ կրոնական առումով, բայց աշխարի այսպես մասշտաբով եթե վերցնենք, ամեն գործնական հարցերով, ամեն բաներով աշխարը առաջնորդվում է այս օրացույցով, Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Ամեն։ Եվ բոլոր մարդիկ, բոլոր ազգերը, բոլոր կրոնները, լեզուները, սիրելիներ ենթարկվում են կամա թե ակամա ենթարկվում են այս բանին։ Իհարկե, երբ որ ասում ենք Քրիստոսից առաջ, նկատի ունենք Քրիստոսի ֆիզիկապես, ֆիզիկական հայտնությունը, որովհետև Քրիստոսից առաջ այդպիսի միտք, այդպիսի բան գոյություն չունի, որտեվ Աստծո խոսքն ասում է, որ ամեն բան, ինչ որ եղավ, նրանով եղավ, եւ առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Ամեն, ամեն բան Քրիստոսով եղավ։ Տեսանելիները եւ անտեսանելիները, ամեն բան նրանով եղավ։ Բայց իհարկե, երբ որ Քրիստոս ֆիզիկապես հայտնվեց, նա իր ֆիզիկապես հայտնությամբ էլ կարծես բաժանեց ամեն բան երկու մասի։ Եվ հիմա մեր օրացույցի մեջ ունենք Քրիստոսից առաջ, այսինչ թվականը օրինակ կամ Քրիստոսից հետո, չէ, մենք հիմա գտնվում ենք 2021 թվական Քրիստոսից հետո։ Բոլոր նրանք, տեսեք, ովքեր որ իրական հանդիպում ունեցան Քրիստոսի հետ, նրանց կյանքը բաժանվեց երկու մասի։ Ամեն։ Քրիստոսից առաջ նորից եւ Քրիստոսից հետո։ Մենք թե Սուրբ գրքում ենք սա տեսնում, թե մեր կյանքերի մեջ, թե պատմության մեջ, թե ներկայում մենք տեսնում ենք, սիրելիներ, բոլոր այն մարդիկ, ովքեր որ իրական եւ ռեալ հանդիպում ունեցան Քրիստոսի հետ, նրանց կյանքում էլ եկավ այս բաժանությունը, այս գիծը եկավ Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Ամեն, որովհետեւ Քրիստոսի հանդիպման արդյունքում անպայման կենթանի իրական ճշմարիտ հանդիպման մասին է խոսքը, Քրիստոսի հանդիպման արդյունքում պարտադիր փոփոխություն է տեղի ունենում։ Եվ այո, բոլոր այն անհատներին, ովքեր որ անձնապես հանդիպեցին Քրիստոսին, սիրելիներ, եկավ փոփոխություն, եկավ բաժանում Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Եթե վերցնենք Սուրբ գրքի պատմությունները, ավետարանը, եւ մենք տեսնում ենք, որ մարդիկ հանդիպելով Քրիստոսին եկավ փոփոխություն ֆիզիկապես, օրինակ, հա, մարմնի ոլորտում բժշկություն եղավ, մարդիկ օրինակ 40 տարի, 38 տարի, 18 տարի, չգիտեմ, մեկը իր ողջ կյանքը հիվանդ էր, մեկը կույր էր, մեկը անթամալույց էր, հանդիպեց Քրիստոսին եւ այդ առումով ֆիզիկապես, ֆիզիկական առումով իր կյանքը փոխվեց, ամեն։ Նա այլևս նույնը չէր լինում Քրիստոսի հետ հանդիպումից հետո։ Մեկ ուրիշը բարոյական առումով փոփոխություն էր լինում։ Սամարացի կինը, երբ որ հանդիպեց Քրիստոսին, փոխվեց նրա կյանքը։ Մարիա Մագդաղենացին հանդիպեց Քրիստոսին, փոխվեց նրա կյանքը։ Սոցիալական առումով, հոգևոր առումով, եւ այսպես կարող ենք թվարկել
շատ ոլորտների մեջ, երբ որ մարդիկ գալիս էին տիրոջ այդ հանդիպում էր տեղի ունենում, փոխվում էր անպայման ինչ որ մի բան մարդկանց կյանքերում։ Քրիստոսի գալուստը եւ հայտնությունը մեծ ազդեցություն ունեցավ երկրի վրա, աշխարի վրա, ամեն։ Իհարկե մենք գիտենք, որ աշխարը խավարի մեջ է, գիտենք, որ աշխարում անօրենություն, անարդարություն, պղծություն, չարություն եւ այս ամենը կա, բայց սրա հետ մեկտեղ, սիրելիներ, նաեւ կա Քրիստոսի ազդեցությունը աշխարի վրա։ Նորից շատ ոլորտներում այսօր երկրները անգամ մերժելով Աստծուն, շատ սկզբունքներ վերցնում են Քրիստոսի ուսմունքից։ Երկրներ կան իրենց օրենսդրությունը եւ տարբեր ոլորտները կարծես հիմնված է ավետարանի վրա, Աստծո խոսքի վրա, Քրիստոսի բերած արժեքների վրա։ Այսինքն այդ խավարին եւ այդ անարդարությանը, այդ չարությանը զուգահեռ նաեւ աշխարի վրա կա Քրիստոսի ազդեցությունը։ Ամեն, բայց այս ամենը, սիրելիներ, սկսվեց անհատներից։ Քրիստոսի ազդեցությունը աշխարի վրա եկավ անհատներից, անհատ մարդկանցից, ովքեր որ հանդիպեցին Քրիստոսին, ովքեր որ կյանքի փոփոխություն տեղի ունեցավ նրանց հետ, եւ նրանք իրենց հերթին սկսեցին ազդել ուրիշների վրա, եւ նրանք ուրիշների վրա, եւ այսպիսով տարածվեց Քրիստոսի ազդեցությունը աշխարի վրա։ Այսինքն ամեն բան սկսվեց անհատներից։ Ամեն։ Հիսուսը, երբ որ կարդում ենք, սիրելիներ, նրա ուսմունքը, մենք տեսնում ենք, որ շատ ռադիկալ էր Հիսուսի ուսմունքը, ամեն, շատ, այսինքն, կոնկրետ էր Հիսուսի ուսմունքը, երբեմն ծայրահեղ կարող էր թվալ, արմատական էր Հիսուսի ուսմունքը։ Եվ մենք տեսնում ենք, կարող ենք օրինակներ վերցնել տիրոջ խոսքից, որտեղ որ այո, մենք տեսնում ենք, որ Հիսուսի ուսմունքը արմատական էր։ Նա պայմաններ էր դնում։ Եվ ասում էր, օրինակ, իմ աշակերտը, ով որ ուզում է ինձ աշակերտ լինի, պայման էր դնում, չէ՞, ինչ պետք է անի, իր անձը ուրանա։ Եվ հետո խաչը վերցնի։ Սա արմատական մի բան է։ Ինչ որ մեկին ասես, ուրացիր քո անձը։ Բոլոր մարդիկ սիրում են իրենց անձը։ Ամեն, մարդկանց ինքնությունը կառուցված է իրենց այդ անձի վրա։ Բայց այստեղ Հիսուս ասում է, եթե ուզում ես ինձ աշակերտ լինել, դու քո անձը պետք է ուրանաս։ Այսինքն քո ինքնությունը, քո եսը, քո արժեքները որոշ։ Դու պետք է թողնես, մի կողմ դնես։ Մի ուրիշ տեղ Հիսուսն ասում է, եթե ինձ չսիրես, եթե մեկը ինձ չսիրի ավելի շատ, քան իր հորը, մորը, կնոջը, եղբորը, քրոջը եւ այսպես շարունակ, նա ինձ արժանի չի։ Մենք տեսնում ենք սրա մեջ էլ Հիսուսը արմատական էր, երբեմն կարող ենք նաև անգամ գայթակղվել եւ մարդիկ գայթակղվում էին։ Իհարկե մենք պետք է այս խոսքերի ճիշտ հոգին հասկանանք, ճիշտ միտքը հասկանանք, ամեն։ Մենք չպետք է որպես գիր կարդանք, որտեղ գիրը սպանում է, բայց հոգին է, որ կենթանացնում է։ Մենք պետք է հոգին հասկանանք այս խոսքերի։ Բայց ամեն դեպքում, ինչպես էլ որ հասկանանք, Քրիստոսի ուսմունքը արմատական էր, սիրելիներ, դիպուկ էր։ Նա անտարբեր չէր թողնում, եւ մեզ էլ այսօր անտարբեր չի թողնում։ Մի ուրիշ տեղ Հիսուսն ասում է, ձեռքը մահճին դնողը եւ հետ նայողը հարմար չի երկնքի արքայությանը։ Այսինքն մահիճը են այդ հնձելու ինչ-որ սարքեր, այդ եզների, որ եզները տանում էին, և մարդիկ
Այդպես պետքա դնեին եւ ուրشادիր լինեին, որպեսզի ճիշտ ընձեր։ Եվ Հիսուս այս օրինակն ա բերում, ասում ա՝ ձերքը մայճին դնող եւ հետ նայողը հարմար չի երկնքի արքայությանը։ Այսինքն, երբ որ դու գալիս ես Տիրոջը, երբ որ դու ընդունում ես Հիսուսին, դու պետքա պատրաստ լինես այն պայմաններին։ Ամեն։ Մի ուրիշ տեղ ասում ա, եթե մեկը մի աշտարակ ա շինում, պետքա նստի եւ հաշվարկներ անի, արդյոք նրա կարողությունը կհերիքի աշտարակը ավարտին հասցնելու։ Թե կեսից կվերջանան նրա ֆինանսները, նրա կարողությունները։ Այսինքն Հիսուսը ստա նորից սիրելներ արմատական բաներ էր խոսում։ Ինձ հետևելու համար դու պետքա ամբողջական լինես, դու պետքա մինչև վերջ գաս, դու պետքա թողնես ինչ որ բաներ քո սիրած, քո ներսում, քո անձը, քո արժեքները, ինչ որ բաներ, որ հակառակ են իմ արքայությանը, դու պետքա թողնես, դու պետքա պատրաստ լինես գին վճարելու։ Հիսուսը խոսում էր գին վճարելու մասին, չլինի որ դու ձեռքդ մահիճին դնես եւ կեսից թուլանաս, կեսից փոշմանես, կեսից նորից հետ վերցնես քո արժեքները, այնինչ որ դու թողնում ես, դա հավիտյան պետքա լինի։ Ամեն։ Եվ շատ օրինակներ կարող ենք բերել, սիրելիներ, որոնք ցույց են տալիս, թե որքան կտրուկ է Տիրոջ պայմանը, որքան կտրուկ է Տիրոջ ուսմունքը իր աշակերտների համար։ Սա ցույց է տալիս, որ մենք չենք կարող, այսպես ասած, 50-50 հետևել Քրիստոսին։ Ամեն։ Մենք չենք կարող կես չափով հետևել Քրիստոսին։ Մենք չենք կարող կես չափով նրան աշակերտ լինել, կամ ինչ որ մի չափով, եւ ինչ որ մի չափով ապրել մեր անձով։ Հիսուսը ուզում է ամբողջը, ամբողջի դիմաց։ Ամեն։ Ինչպես նա ամբողջը տվեց սիրելիս, ինչպես նա ամբողջությամբ ընծայվեց, նա կիսով չափ չընծայվեց մեզ, նա կիսով չափ չնվիրվեց մեզ, նա ամբողջը տվեց, ես ձեզ սիրեցի, իմ անձը սիրեցի, մինչև վերջ սիրեցի, մինչև վերջ։ Հիսուսը իր ողջ էությունով զոհաբերվեց, որպես Աստծո գառ, ասմա մորթվեց, այսինքն ամբողջությամբ նվիրվեց, զոհաբերվեց, իր կյանքը դրեց, ես իմ կյանքը դնում եմ իմ գառների համար։ Ամեն։ Նա թողեց իր, նա էլ ուրացավ իր անձը, նա ուրացավ իր աստվածային էությունը սիրելիս, եւ ծառայի կերպարան քաքավ։ Ամեն։ Այսինքն թողեց ինչ որ մի բան, եւ ծառայի կերպարանքով եկավ, եւ ամբողջությամբ դրվեց։ Սրա համար Հիսուսը պահանջում է ամբողջը, ամբողջի դիմաց։ Եվ քիչ հետո կասեմ ինչի համար։ Երբեմն, երբ որ կարդում ենք խոսքեր, կարող ենք մտածել, որ նա ինչ որ եսասեր էր, երբ որ Հիսուսն ասում է, եթե ինձ չսիրես բոլորից ավել։ Կարող ենք մտածել, որ սա եսասիրության ինչ որ խոսքեր է։ Բայց քավլիցի սիրելիս, դրա համար մենք պետքա խոսքի հոգին հասկանանք։ Հիսուսը գիտեր հոգևոր ճշմարտությունը, որովհետև հոգևոր աշխարհի մեջ կան ճշմարտություններ եւ սկզբունքներ, որոնք գործում են։ Ամեն։ Հոգևոր աշխարհի մեջ կան ճշմարտություններ, սկզբունքներ, պրինցիպներ, որոնք որ գործում են, անկախ նրանից մենք գիտենք թե չէ, մենք գործի ենք դնում թե չէ, այդ սկզբունքները գործում են։ Եվ Սատանան հաճախակի ասեմ մի հայտնություն, երբ նա հաջողված լինում, երբ որ մեր կյանքերի մեջ, երբ որ մենք հոգևոր սկզբունքները չենք ճանաչում։ Ամեն։ Երբ որ մենք հոգևոր աշխարհի սկզբունքները չենք ճանաչում, Սատանան հեշտությամբ կարողանում է հաջողության հասնել մեր կյանքերում։ Երբ որ հոգևոր աշխարհի մեջ մեր իրավունքները չենք ճանաչում, հոգևոր աշխարհի սկզբունքները, պրինցիպները չենք ճանաչում եւ գործի չենք դնում,
նա կարողանում է գործել։ Դրա համար Հիսուսն ասեց. Ճշմարտությունը կճանաչեք եւ ազատ կանի ձեզ։ Ամեն, երբ որ դու ճանաչում ես ճշմարտությունը, հոգևոր աշխարհի սկզբունքները եւ դու լուսավորվում ա քո միտքը, քո ներսը եւ դու գիտություն ես ստանում հոգևոր ճշմարտությունների, դու դրանով կարողանում ես հակառակվել չարին, հակառակվել նրա գործերին։ Պողոսն ասում ա, մենք նրա գործերը չիմացողներ չենք։ Ամեն, դրա համար ասում ա, ամեն միտք բերում ենք եւ գերի ենք վերցնում եւ ամեն Գորոզացած միտ խոնարեցնում են Քրիստոսի անվան առջև։ Այսինքն բաներ կա, որ մենք պետք է իմանանք, գործի դնենք, որպեսզի ազատ լինենք, որպեսզի սատանայի գործերը քանդված լինեն, որտեղ նախ գործում է խավարի մեջ։ Եվ երբ որ լույսը գալիս է, խավարը բացահայտվում է։ Ամեն։ Երբ որ խավարը բացահայտվում է, նա այլևս զորություն եւ իշխանություն չի ունենում։ Որովհետև դու արդեն տեսնում ես նրա գործը։ Եվ երբ որ Հիսուսը այս ամեն բաները խոսում էր, սա նրա համար էր, սիրելիներ, որ կա հոգևոր ճշմարտություն, որը նա մեզ ուզում էր իմացներ։ Եվ այդ ճշմարտությունը սա է, որ երբ որ մենք անմնացորդ չենք նվիրվում Տիրոջը, մենք տարածք ենք թողնում սատանային, մենք տարածք ենք թողնում մեր կյանքերում խավարի իշխանությանը, ամեն, որքան որ դու լիարժեք նվիրվում ես Տիրոջը, այնքան նա անելիք չունի, այնքան դու ամբողջությամբ պատկանում ես Տիրոջը, ամեն, երբ որ Իսրայելի ժողովուրդը դուրս էր գալի Եգիպտոսից, Աստված պատվիրեց վերջում այն զատկի գառը, որ մորթեին, Եվ ասեց այդ գառը ամբողջությամբ ուտեք, ամբողջությամբ, ոչ մի բան չթողնեք նրանից։ Գիտես, տեղեր կար, որ զոհաբերությունների եւ ուրիշ բաների համար ասում էր, փորոտիկը կթափեք, այսինչ բանը չուտեք, այնինչ բանը կկայրեք կրակի վրա եւ այլ եւ այլ, բայց զատկի գառը, որը Քրիստոսի խորհուրդն էր, Աստված ասում է ամբողջությամբ նրան ուտեք։ Այսինքն, սիրելիներ, մենք Նորից տեսնում ենք այս սկզբունքը, որ կարիք ունենք ամբողջությամբ։ Դրա համար Հիսուսը հաճախակի խոսում էր այս ամբողջական նվիրման մասին, որ մենք չենք կարող երկու Տիրոջը ծառայել։ Ամեն։ Մենք չենք կարող երկու Տիրոջ ծառայել, որովհետև մեկին կսիրենք, մյուսին կատենք, մեկին կհաճեցնենք, մյուսին կանարգենք։ Եվ անընդհատ մենք այսպես երկու քարի արանքն ենք դինելու։ Աստված չի ուզում, որ մենք տարածք թողնենք խավարի իշխանությանը մեր կյանքերի, մեր սրտերի մեջ։ Ամեն։ Տերն ուզում է ամբողջական լինի Տեր, լինի Թագավոր, որովհետև գիտես, Աստծո զորությունը, Աստծո զորությունը գործում է եւ դրսեւորվում է անմնացորդ նվիրման արդյունքում։ Երբ որ մենք անմնացորդ նվիրվում ենք, այդ ժամանակը Աստծո զորությունը, Աստծո փառքը, Աստծո վերափոխող զորությունը ազդեցություն ունենում մեր կյանքերի վրա։ Այս ամենը ես ասում եմ նաև որպես նախաբան այն խոսքի սիրելիներ։ Ես ասացի, որ անվանել եմ խոսքը Փոխված կյանքերը կյանքեր են փոխում, ամեն։ Եվ այս ամենը որպես նախաբան, իհարկե մենք գիտենք այս ամենը, բայց մեզ ամեն ժամանակ պետք է նորից լսել, նորից գիտենալ եւ թարմանալ այս ամենի մեջ։ Ամեն։ Որպեսզի մենք կարողանանք կյանքեր փոխել, նախ մեր կյանքերը պիտի փոխված լինեն։ Որպեսզի մեր կյանքերը փոխված լինեն, մենք էլ պիտի Քրիստոսինը լինենք ամբողջությամբ։ Աստծո զորությունը գործում է ամբողջական նվիրման արդյունքում։ Գիտես, այս օրերում ցավոք շատ հեշտությամբ ենք երբեմն շատ հեշտությամբ մարդկանց անվանում են վերստին ծնված։ Երբ որ ինչ որ մեկը Հիսուսի անունը տալիս է, հերիքա, որ Հիսուսի անունը տա, ասում են վերստին ծնվեց այս մարդը։
Ինչ որ մի աղոտ քանում ասում են վերստին ծնվեց։ Սիրելիս լավա Հիսուսի անունը տալը։ Լավա երբ որ աղոտ կա լինում։ Այո, մենք էլ ենք այստեղ առաջնորդում ենք երբեմն ապաշխարության աղոտքի մարդկանց, այս ամենը բարի է, բայց դա դեռ չի նշանակում, որ մարդ վերստին ծնվեց։ Ամեն։ Ես կասկածում եմ այն վերստին ծնունդների այն վերստին ծնունդ այդ երևույթին, որտեղ որ կյանքի փոփոխություն չկա։ Ամեն։ Որովհետև վերստին ծնունդը նախ եւ առաջ կյանքի փոփոխություն է։ Վերստին ծնունդով գալիս է այդ բաժանող գիծը քո կյանքի մեջ Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Ամեն։ Ճշմարիտ վերստին ծնունդը կարող է ծնված մարդը կարա վկայի իր կյանքի մեջ իր Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո լինելու փաստը։ Սա նաև սատանայի սուտն է, որ այսօր հեշտությամբ մարդկանց կարող ենք ասել վերստին ծնված։ Իհարկե մեր հարցը չի քննել, թե ով է վերստին ծնված, ով չէ։ Բայց կան պտուղներ, որոնք որ ցույց են տալիս, ամեն։ Կան պտուղներ, որոնք որ փաստում են։ Հովանեսն ասում էր ապաշխարեք եւ ապաշխարության արժանի պտուղներ տվեք։ Այսինքն վերստին ծնունդը ունի նաև իր պտուղները։ Ծառը, Հիսուսն ասում էր, չար արեք եւ պտուղը չար կլինի, ծառը բարի արեք եւ պտուղը բարի կլինի։ Վերստին ծնունդը ցույց է տալիս անպայման իր պտուղները, որովհետև հանդիպել է կյանքի աղբյուրին, որովհետև միացել է այն ճշմարիտ Որդատունքին եւ նրա պտուղները ինքստինքյան պետք է փոխվեն, անպայման պետք է փոխվեն, եթե քո աղբյուրը փոխվում է, քո պտուղները պետք է փոխվեն, եթե քո արմատը փոխվում է, քո պտուղները պետք է փոխվեն։ Առաջին Պետրոս 4:3-ը կարդանք։ Որովհետև բավական է մեզ, որ մեր կյանքի անցած ժամանակը հեթանոսների կամքը կատարեցինք, որ վարվում էի գիճություններով, ցանկություններով, գինեմոլություններով, անառակություններով, հարբեցություններով կամ անորեն կռապաշտությունով, որ դրա վրա զարմանում են, որ դուք նրանց հետ չեք վազում նույն անկարգ զեղության մեջ եւ հայհոյում են, որ նրանք Պիտի հաշիվ տան նրան, որ պատրաստ է դատաստան անելու կենթայիներին եւ մեռելներին։ Այստեղ տեսնում ենք Պետրոս առաքյալը ինչ ասում։ Որովհետեւ ասում է բավական է մեզ, որ մեր կյանքի անցած ժամանակը, տեսեք նորից այստեղ կա այդ բաժանումը, անցած եւ հետո, Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո, ասում է Քրիստոսից այդ անցած ժամանակում մենք ասում է հեթանոսների կամքը կատարեցինք, որ վարվում էինք եւ թվարկում այստեղ այն բոլոր խավարի գործերը, բայց հիմա ասում են նրանք տեսնում են ձեր փոփոխությունը եւ ասում են զարմանում են դրա վրա։ Այսինքն մենք տեսնում ենք, որ կա փոփոխություն Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո եւ պետք է լինի, ամեն։ Մյուս տեղը կարդանք Տիտոսի 3-րդ գլխի 3-րդ խոսքը, տեսեք, որովհետև մենք էլ էինք մի ժամանակ անմիտ, անհնազանդ, մոլորված, ցանկությունների եւ կերպ-կերպ անառակությունների ծառայողներ, վարվում էինք չարությունով եւ նախանձով եւ ատելի էինք իրար եւ իրար ատող։ Բայց երբ որ մեր փրկիչ Աստծո քաղցրությունը եւ մարդասիրությունը հայտնվեց, եւ այստեղ շարունակում է, կարող ենք կարդալ,
ոչ թե արդարության գործերից, որ մենք արինք, այլ իր ողորմության համեմատ փրկեց մեզ մյուս անգամ ծնվելու ավազանով, այսինքն վերստին ծնունդով, եւ Սուրբ Հոգու նորոգությունով։ Ամեն։ Տեսեք, նորից է ստեղ շեշտումա, որովհետեւ մենք էլ էինք մի ժամանակ անմիտ, անհնազանդ, մոլորված ցանկությունների, կերպ-կերպ անառակությունների ծառայողներ, վարվում էինք չարությունով, նախանձով, ատելի էինք իրար եւ իրար ատող, բայց ասում է, երբ որ Աստված իր մարդասիրությունը մեզ ցույց տվեց, երբ որ վերստին ծնվեցինք, Սուրբ Հոգու նորոգությունը, ասում է, եկավ մեր կյանքերի մեջ։ Ամեն։ Սա է սիրելիներ Հիսուսին հանդիպման այդ բաժանող գիծը, որ անպայման պետքա տեղի ունենա։ Ամեն։ Աստված չի ուզում, որ մենք մեզ ինքներս խափենք, ոչ էլ սատանայի ստության տակ լինենք, այլ Տերն ուզում է, որպեսզի մենք ճշմարիտ վերստին ծնվածներ լինենք։ Ամեն։ Իհարկե, որ սա սատանայի ցանկությունն է եւ նրա գործն է, հեշտությամբ սիրելիներ, ինչ որ մեկը մեղավորի աղոթք է անում եւ ասում են, այս մարդը վերստին ծնված է, եւ եկեղեցիները կարող են լցված լինել հարյուրավոր, հազարավոր մարդկանցով մեղավորի աղոթք արած, բայց առանց վերստին ծնունդի։ Դրա համար Հիսուսն ասում էր, ով որ վերստին չծնվի, երկնքի արքայություն չի կարող մտնել, եւ Սատանան սիրում է կեղծ վերստին ծնունդներ։ Բայց ճշմարիտ վերստին ծնունդը մենք տեսնում ենք այստեղ, ասում է, որ կա այդ բաժանող գիծը առաջ եւ հետո։ Մենք էլ ենք մի ժամանակ այսպես, բայց հիմա ասում է, այսպես ենք, բայց հիմա նորոգվեցինք, բայց հիմա փոխվեցինք, բայց հիմա Սուրբ Հոգու նորոգությունը կա մեր կյանքերի մեջ։ Մենք տեսնում ենք այդ հստակ բաժանող գիծը, որ կա, եկեք մի տեղ էլ կարդանք, Եփեսացիս թուղթը, 5-րդ գլխի 8-րդ խոսքը։ Որովհետև մի ժամանակ խավար էիք, իսկ հիմա լույս եք տերումը, լույսի որդիների պես գնացեք։ Ամեն։ Այստեղ շատ պարզ եւ հստակ է խոսում Պողոս Առաքյալը։ Մի ժամանակ խավար էիք եւ հիմա լույս եք, այսինքն ծայրահեղությունից ծայրահեղություն, ծայրահեղ օրինակներ ա բերում։ Ասում ա, մի ժամանակ խավար էիք, իսկ հիմա լույս եք տերումը։ Ամեն։ Ոչ թե այդ խավարը մի քիչ լուսացավ, այդ խավարը մի քիչ գույնը բացվեց, այլ ասում է, խավար եւ լույս։ Ճշմարիտ վերստին ծնունդի, ճշմարիտ Քրիստոսի հանդիպման արդյունքը, պտուղները, եւ ասում է, լույսի որդիների պես գնացեք։ Մեր կյանքերում, սիրելիներ, պետքա հստակ եւ շարունակական լինի Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո այդ տարբերությունը։ Ամեն։ Պետքա հստակ լինի վերստին ծնունդով, բայց նաև պետքա շարունակական լինի։ Այսինքն վերստին ծնունդով իհարկե որ մենք չենք դառնում կատարյալ, բայց անպայման գալիս է փոփոխություն, մեռած գործերից ապաշխարելը։ Բայց հետո նույնպես այդ պրոցեսը շարունակվում է վերստին ծնված մարդու ողջ կյանքի ընթացքում։ Ամեն։ Սա շարունակական նաև պրոցես է։ Եվ վերստին ծնված մարդը ինքը ստինքյան արդեն, քանի որ տնկված է Քրիստոս որդատունքի վրա որպես ճյուղ, նա ավտոմատ կերպով գնում է դեպի սրբության եւ կատարելության։ Ամեն։ Եվ այդ դառը ջրերը, քոներսի աղբյուրները մաքրվում են։ Հակոբոսն ասում է, մի աղբյուրից չի կարող դառը եւ քաղցր ջուր բխել։ Այսինքն, երբ որ մենք
ունենում ենք վերստին ծնունդի այս փորձառությունը, հանդիպումը Քրիստոսի հետ, եւ այդ պահին, բայց եւ նաեւ որպես ընթացք, որպես process, մեր ողջ կյանքի ընթացքում մենք շարունակում ենք, ինչպես Հովհանես 15-ում Հիսուս ասում է, որ ես եմ Որդը եւ դուք ճյուղերը, եւ այն ճյուղերը, որոնք որ պտուղ են բերում, ասում է Հայրը, նրանց ետում է, կտրում է, որպեսզի էլ ավելի պտղաբեր լինեն։ Ամեն։ Այսինքն Հայրը շարունակում է կտրել։ Սա process է քո կյանքի ընթացքում։ Բայց այս process-ը չի կատարվում, երբ որ դու վերստին ծնված ես, երբ որ դու հանդիպումը չունես։ Այս process-ը չի կատարվում։ Մենք կարող ենք տարիներով լինել եկեղեցում։ Մենք կարող ենք տարիներով աղոթել, երգել եւ այս բոլոր բաները անել։ Բայց առանց այս ներքին process-ի։ Ամեն։ Որը որ վտանգավոր ասա սատանայի սիրելիներ, սատանային դուրեկան մի երևույթ է, որ մարդիկ աստված պաշտության կերպարանքը ունեն, բայց զորությունը ուրացած են։ Նա սիրում ասա, քարոզիչներից մեկը ասում էր, մի հայտնի քարոզիչ, ասում էր, դժոխ տանող ավտոբուսը եկեղեցիներում կանգառներ ունի։ Սատանան սիրում է մարդկանց պահել եկեղեցիներում եւ եկեղեցուց այդ ավտոբուսի մեջ նստացնել։ Բայց երբ որ մենք ճշմարիտ վերստին ծնվում ենք սիրելիներ, անպայման գալիս է հոգու նորոգությունը եւ այդ process-ը եւ այդ ընթացքը անպայման կատարվում է։ Հայրը ասում է, շարունակում է կտրել այդ ճյուղերից ամեն խանգարող բաները, որպիսի նրանք ավելի առատ պտուղներ շարունակեն տալ։ Բայց ասմա ճյուղեր էլ կան, որոնք որ որդի վրա են, երևույթով կարծես որդի վրա են։ Հիսուսն ինքն էր խոսում այս բաները։ Հովհանես 15-ում երևույթով ասմա ճյուղեր կան, որ որդի վրա են, բայց չորանում են։ Ինչի համար են չորանում? Որտև երևույթով կարծես Քրիստոսի մեջ են, կարծես վերստին ծնված են, կարծես կերպարանք ունեն, բայց ներսից այդ հյութը, այդ կյանքը չի հոսում ճյուղերի մեջ, որովհետև ներսից կպած չեն որդին, ներսից հաղորդ չեն որդատունքին, որ Քրիստոսն է։ Եվ ասում է, այդ ճյուղերը չորանում են։ Եվ այն ճյուղերը, ասում է, որ չորանում են, կտրվում են վառվելու համար։ Նույնպես խիստ է խոսում Հիսուսը, բայց սա, սիրելիներ, պետք է արթնացնի մեզ։ Ամեն։ Այո, երբեմն Հիսուս խիստ էր խոսում, որ արթնացնի մեզ, որ արթնացնի մեր միտքը։ Օրդնյալ լինի Տերը, ապաշխարությանը պետք է հետևեն պտուղները։ Հիսուսը մի ուրիշ առակ խոսեց, թզենու առակը, որ այգու Տերը տնկեց իր այգու մեջ, եւ այգեպանը, որ հոգ էր տանում, գրված է, 3 տարի շարունակ նա պտուղ չտվեց։ Եվ երրորդ տարուն այդ Տերը եկավ եւ ասեց. Երրորդ տարում այգու Տերը եկավ եւ ասեց, կտրենք այդ ծառը, կտրի այդ ծառը իմ այգուց, որովհետեւ 3 տարի ա որ նա այստեղ ա, բայց պտուղ չի տալիս։ Եվ ասում այգեպանը, խնդրեց եւ ասեց, Տեր, այս տարի էլ թող, ես այդ հողը կթարմացնեմ, այն ինչ որ պետք է կանեմ, 1 տարի էլ թող, եւ եթե հաջորդ տարին պտուղ չտա, նոր կկտրես։ Եվ այստեղ տեսնում ենք Քրիստոսի բարեխոսական դիրքը, որ հոր աչում նստած նա բարեխոսում է մեզ համար, սիրելիներ։ Եվ Աստծո քաղցրությունը մեզ վրա,
Ռոմեացի թուղթն ասում է, որ Աստված քաղցրություն ունի մարդկանց վրա։ Եվ նրա քաղցրությունը մեզ համբերում է եւ մեզ տանում է ապաշխարության։ Բայց մենք չպետք է անարգենք նրա քաղցրությունը։ Ամեն, մենք չպետք է արհամարենք նրա քաղցրությունը, որովհետեւ նաեւ քաղցրություն ունի ժամանակ, ունի վերջ։ Այո, Հիսուս բարեխոսում է, այգեպանը բարեխոսեց, բայց ոչ թե հավիտյան ժամանակով, ասեց մեկ տարի էլ, եթե հաջորդ տարի պտուղ չտա, կկտրենք նրան։ Մենք կանչված ենք պտուղ բերելու, մենք կանչված ենք ճշմարիտ ապաշխարության պտուղները տալու։ Ամեն սիրելիներ, Աստված գաղճությունը չի սիրում։ Հայտնության մեջ նորից կոպիտ Աստված ասում, Աստծո խոսքը ասում է, կփսխեմ քեզ իմ բերանից, կփսխեմ, որովհետև գաղճ ես, ոչ տաք ես, ոչ սառն ես։ Նորից Աստված սրանով արթնացնում է, սիրելիներ, սա կարծես թափ է տալի մեզ արթնանալու, միտք առնելու, շտկվելու։ Աստված չի սիրում գաղճությունը։ Գիտես, որ Աստված նաև նախանձավոր Աստված է, և նա մեզ ուզում է ամբողջական։ Ամեն։ Քրիստոս եկեղեցին համարվում է հարսի, եկեղեցին որպես Քրիստոսի հարսն է կոչվում Աստվածաշնչում, խորհրդով, և Քրիստոս որպես փեսան ախանձավոր է հարսի համար, որպիսի հարսը երկու փեսայի չլինի, որ ամբողջական իրենը լինի։ Եկեք մի տեղ էլ կարդանք Աստծո խոսքի մեջ։ Առաջին Պետրոս 2:9 Եվ տեսեք, սիրելիներ, ինչի մեջ ենք մենք կանչված, առաջին Պետրոս 2:9 Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, տեսեք ինչքան կոչումներ Աստված տալիս իր զավակներին, ընտիր ազգ, թագավորական քահանաներ, ամեն, մենք քահանաներն ենք տիրոջ, այն էլ թագավորական, սուրբ ազգ, Աստծո սեփական ժողովուրդ, որ ինչ անենք, տեսեք շարունակությունը, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ։ Հալելույա։ Ահա, սիրելիներ, իմ խոսքի բուն տեղը, որի մասին ուզում եմ խոսամ, բայց այն ինչ որ խոսեցի, դա պետք էր այս կետին հասնելու համար։ Մենք կանչված ենք տիրոջ կողմից, որպես ընտիր ազգ, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ նպատակի համար, որ քարոզենք նրա առաքինությունները, որ մեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ։ Մենք կանչված ենք քարոզելու տիրոջ առաքինությունները, մեր լույս լինելով, մեր լույս լինելով, մեր լույսը արդեն քարոզում է, քարոզելը միայն բարերով քարոզելը չի, թեև դա էլ է դրա մեջ մտնում, բայց մեր քարոզելը արդեն լույսը, երբ որ խավարի մեջ է, ինքը քարոզում է բոլորին, որ ինքը լույս է։
Երբ որ դու մութ տեղ ես մտնում եւ գիտես լույսը վառելու այդ կոճակի տեղը, նա չի աղաղակում ես այստեղ եմ։ Կամ եթե չգիտես անգամ դու մթության մեջ փնտրում ես այդ կոճակը։ Դու ինքդ ես փնտրում, դու ինքդ ես մոտենում, դու ինքդ ես օգտվում նրանից։ Եվ լուսավորում ես այն վայրը, որտեղ որ դու կաս։ Լույսը ինքը իրանով արդեն քարոշչություն է խավարի համար։ Աստված մեզ կանչեց իր զարմանալի լույսի մեջ, որպեսզի Աստծո առաքինությունները քարոզենք։ Մի ուրիշ տեղ ասում է՝ ձեր լույսից խավարը հանդիմանված լինելով։ Խավարը հանդիմանվում է լույսից։ Հալելույա։ Այո, սիրելիներ, որպեսզի մենք կարողանանք քարոզել տիրոջ առաքինությունները, մենք ինքներս պետք է այդ լույսի մեջ լիարժեք լինենք։ Մենք ինքներս պետք է վերստին ծնունդի պտուղները արձակենք։ Ամեն։ Մենք ինքներս պետք է այդ խավարից լիարժեք դուրս գանք եւ ամբողջական լույսինը լինենք, որպեսզի մեր լույսը քարոզի, որպիսի մեր լույսը կյանքեր փոխի, որպիսի մեր լույսը ազդեցություն ունենա, որպիսի մեր լույսը ցանկալի լինի նաև, փնտրեն մարդիկ։ Ամեն։ Իհարկե Աստծո խոսքը ասում է նաև, կան մարդիկ, ովքեր որ խավարն են սիրում։ Լույսը եկավ ասում է աշխարհ, բայց մարդիկ խավարը ավելի սիրեցին, քան թե լույսը։ Կան մարդիկ, որ խավարը սիրում են, բայց նաև կան մարդիկ, ովքեր փնտրում են լույսը խավարի մեջ։ Ամեն։ Եվ մենք ենք այդ լույսը, որ Աստված դրել է խավարի մեջ, որ պիտի լուսավորենք, որ պիտի քարոզենք։ Քո լույս լինելով դու պիտի քարոզես տիրոջ սերը, քո պտուղներով դու պիտի քարոզես։ Անցած անգամ խոսում էինք Աստծո սիրո մասին, քո լույս լինելով, երբեմն առանց խոսքերի, բայց Աստծո սերը դու պիտի քարոզես։ Աստծո շնորհքը, Աստծո ողորմությունը, Աստծո փրկությունը, Աստծո մարդասիրությունը, Աստծո հոգատարությունը, տիրոջ զորությունը եւ այս ամեն բաները, մենք պետքա քարոզողներ լինենք։ Բայց այն, ինչ որ մեզ խանգարում է, հաճախակի սա է, որ մենք ամբողջական, մեր ընծայումը տիրոջը ամբողջական չի։ Ամեն, երբեմն մենք կարճվում ենք մեր անձից, մենք կարճվում ենք ուրիշ բաներից, աշխարհի ազդեցությունն է հաճախակի, աշխարհի կերպարանքի ազդեցությունը, սիրելիներ, ազդեցությունա թողնում մեզ վրա հաճախակի։ Եվ սրա համար մենք չենք կարողանում տիրոջ լույսը քարոզել, տիրոջ առաքինությունները քարոզել լիարժեք, որովհետև դեռ աշխարհի կերպարանքը մեզ վրա կա, աշխարհի հոտը մեզ վրա կա։ Դրանից լիքն է աշխարհում, բայց մենք պիտի տարբերվենք։ Ամեն։ Պողոսն ասում է՝ մի կերպարանվեք աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեք ձեր մտքի նորոգությունով, որպեսզի ճանաչեք Աստծո կամքը, բարին, հաճելին և կատարյալը։ Հալելույա։ Այն երկու տերերը, որի մասին Հիսուս խոսում էր, երկու տիրոջը չծառայել, մեկը Քրիստոսն է, մյուսը աշխարհի մասին էր խոսքը։ Հովանեսը, Հակոբոսը, սիրելիներ, խոսում են նույնպես այս մասին, Պողոսը խոսում, բոլոր առաքյալներն էին խոսում այս մասին։ Եվ Հակոբոսը շատ խիստ է խոսում, ես չեմ ուզում այդ խոսքը ասել, բայց կարող եք տանը կարդալ։
աշխարհի սերը թշնամություն է Աստծո հանդեպ։ Ամեն։ Դրա համար մենք կանչված ենք մեկ տիրոջ ծառայելու։ Մեկ տիրոջ ծառայելու։ Ոչ թե աշխարհի արժեքները, աշխարհի ազդեցությունը, աշխարհի կերպարանքը, աշխարհի սկզբունքները, այլ տիրոջ։ Այլ տիրոջ։ Այո, մենք պետք է տարբերվենք։ Մենք պետք է տարբերվենք, ամեն։ Երբ որ մենք նորոգվում ենք, սիրելիներ, երբ որ մենք նորոգվում ենք տիրոջ նորոգությամբ, ինչպես Պողոսն ասում է, մի կերպարանվեք աշխարհով, այլ նորոգվեք ձեր մտքի հոգով։ Երբ որ մենք նորոգվում ենք, փոխվում է մեր մտածելակերպը, փոխվում են մեր արժեքները, փոխվում է մեր էությունը, փոխվում են մեր պտուղները, մեր գործերը, մեր աշխարհայացքը։ Մենք նախանձավոր ենք դառնում տիրոջ համար ավելի, տիրոջ գործի համար, տիրոջ տան համար, տիրոջը պտուղներ բերելու համար։ Ամեն։ Հիսուսն ինքը աշխարհի մեջ էր, բայց նախանձավոր էր տիրոջ համար։ Եվ ասում է, տիրոջ տան նախանձը ինձ գրգռեց։ Տիրոջ տան նախանձը, նա նախանձավոր էր Աստծո գործ անելու, նախանձավոր էր Աստծուն հայտնելու մարդկանց, նախանձավոր էր Աստծո գործ անելու համար, նախանձավոր էր սատանային հարստահարվածներից, սատանայից հարստահարվածներին ազատելու, նախանձավոր էր խավարում Աստծո լույսը տանելու, նախանձավոր էր Աստծո տան համար։ Աշխարհի կերպարանքը գողանում է մեր նախանձավորությունը և մեզ գաղճության մեջ է բերում։ Եկեք կանգնենք ոտքի։ Հալելույա, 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 փառք Հիսուսին, փառք Հիսուսին, ես տեսնում եմ, որ այս վերջին շաբաթների կամ ամիսների մեջ Սուրբ Հոգին առաջնորդում է մեզ պտղաբերության, պտուղ բերելու, ռեալ պտուղ բերելու, կոնկրետ պտուղ բերելու, երևացող պտուղ բերելու, ամեն, և մեր ներսի պտուղները, մեր կյանքի պտուղները, մեր անձի պտուղները, և նաև սիրելիներ, այն պտուղները երևացող, որոնք որ փառավորում են Աստծուն, այն պտուղները, որը որ ավետարանի քարոշչությունն է, այն պտուղները, որը փրկված հոգիներն են, այն պտուղները, որ Աստծո առաքինությունների քարոշչությունն է։ Այո, Աստված ուզում է պտուղներ, սիրելիներ, սա է ապաշխարության հետևանքը, պարտադիր պետք է լինի պտղաբերությանը, պտղաբերությունը, Հովհաննես դրա համար ասում էր, ապաշխարեք, որ երկնքի արքայությունը մոտ է, և պտուղներ բերեք։ Եվ դրանից հետո ասում էր, կացինը դրված է ծառի արմատին, և այն ծառը, որ պտուղ չի բերում, կկտրվի։ Ես ու դու կանչված ենք պտուղ բերելու։ Եվ ասում եմ, սա և մեր ներսի պտուղներն է, մեր ներսի փոփոխությունը, մեր սրտի փոփոխությունը, մտածելակերպի արժեքների փոփոխությունը, բայց նաև երևացող պտուղները, որը մեր գործերն են, որը տիրոջ առաքինությունների քարոշչությունն է, որը տիրոջ լույսը մարդկանց տանելն է, որը մեր բարի գործերն են, սրանք են նաև պտուղները, սիրելիներ, և մենք կանչված ենք այս պտուղների մեջ աճելու։ Ամեն։ Այո, սատանան սիրում է կերպարանքը, սատանան սիրում է կրոնավորությունը, կեղծ կրոնավորությունը, որտեղ կա կերպարանք, բայց ներսում դատարկություն, ինչպես նա հաջողվել էր փարիսեցիների մոտ բերել դա,
Եվ Հիսուսը դրա համար հանդիմանում եւ ասում է դուք այն գերեզմանների պես եք որ դրսից գեղեցիկ է բայց ներսը ներսից գարշահոտություն ներսից մահ փտած բաներ այն բաժակների նման եք որ դրսից մաքրում եք բայց ներսը կեղտոտ է սա կրոնի հոգին է Բայց գիտես, Աստված ասում է, ամեն ծածուկ բան պիտի հայտնի անեմ։ Ամեն ծածուկ բան պիտի հայտնի անեմ։ Երբ որ Հիսուսը փեսան եկավ, ասում է, կային հիմար գույսեր եւ իմաստուն գույսեր։ Կարծես 10-ն էլ իրար նման էին, բայց 5-ը ունեին յուղ, 5-ը չունեին։ Երևույթով իրար նման էին։ Հանդերձները իրար նման էր, դրսից իրարից չէին տարբերվում։ Բայց 5-ը ծածուկում ունեին յուղ։ Պահած յուղ ունեին իրանց մոտ։ Միգուցե դրսից չէր երևում այդ յուղը, բայց նրանք ունեին եւ վերջին օրը դա հայտնի եղավ։ Ամեն։ Դա հայտնի եղավ։ Մարգարեն ասում է կգա օրը, որ ամբարշտի եւ արդարի տարբերությունը կերևա, եւ սա չի խոսում աշխարհիկի եւ հավատացյալի մասին, սա խոսում է հենց հավատացյալի։ Ամբարշտի եւ արդարի, ինձ ծառայություն անողի եւ ծառայություն չանողի տարբերությունը։ Ամեն, մենք կանչված ենք սիրելիներ ռեալ լինելու, անկեղծ լինելու Տիրոջ հետ։ Եվ մենքս մյուսիս հետ։ Մենք կանչված ենք ոչ ինքներս մեզ խափենք, ոչ ուրիշներին։ Ամեն։ Մենք կանչված ենք իրական լինելու եւ իրական պատուղներ արցակելու, իրական պատուղներ տալու։ Որովհետեւ հայրը փառավորվում է պատուղներով։ Հայրը փառավորվում է նրանով, որ գնաք եւ շատ պատուղ բերեք եւ ձեր պատուղը մնայուն լինի։ Հալելույա Օրտնյալ լինի Տերը Այո Աստված ուզում է սիրելիներ որ այս վերջին օրերի մեջ իր ժողովուրդը լինեն Պատխաբեր իր ժողովուրդը լինեն ճշմարիտ վերստին ծնվածներ որտեղ որ կա այդ տարբերությունը Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո Ամեն Եկ քնենք մեր անձեր ամեն մեկս մեր անձը Եվ տեսնենք, կա արդյոք տարբերություն մեր մեջ, Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Կա արդյոք փոփոխություն մեր մեջ, Քրիստոսից առաջ եւ Քրիստոսից հետո։ Կա արդյոք այդ բաժանող պատը։ Եվ ոչ միայն Քրիստոսից առաջ, այլ հետո։ Այլ նաեւ քննենք ընթացքի մեջ, Քրիստոսից հետո եղած ընթացքի մեջ։ Կա արդյոք փոփոխություն։ Արդյոք 6 ամիս առաջ, 1 տարի առաջ ես նույնն էի։ Արդյոք նույն բացասական բաները ես քաշ եմ տալիս ինձ հետ։ Ամիսներ, տարիներ։ Նույն բնավորությունները, նույն արժեքները, նույն մտածելակերպը, նույն բաները քաշ եմ տալիս ի մեջ, ասելով, որ ես Քրիստոսի մեջ եմ։ Մենք կանչված ենք անընդհատ փոխվելու եւ Տիրոջ պատկերին կերպարանակից լինելու։ Ամեն։ Մենք կանչված ենք Քրիստոսին նմանվելու։ Միտեղ կարդամ եւ աղոթենք։ Հալելույա։ Տեսեք ինչ ասում, բայց մենք ամենս, բաց երեսով, Տիրոջ փառքը ինչպես հայլու մեջ տեսնելով, նույն պատկերի նման կերպարանափոխվում ենք, փառքից դեպի փառք, ինչպես թե Տիրոջ հոգուց, հալելույա, մենք ասում ամենքս, մենք ամենքս, Տիրոջ փառքը տեսնելով, Տիրոջ փառքը տեսնելով, նրա պատկերի նման կերպարանափոխվում ենք։ Հալելույա։
Երբ որ ես եւ դու տիրոջ մեջ ենք, երբ որ ես եւ դու այդ տունքին կպած ենք, սիրելիներ, այդ որդին կպած ենք Քրիստոսին, պարտադիր, պարտադիր, այլ ընտրանք չկա, այլ տարբերակ չկա, մենք դատապարտված ենք նրան նմանվելու, մենք դատապարտված ենք պտուղներ տալու, ամեն, չի կարող Քրիստոսի կյանքը գալ քո մեջ, եւ դու մնաս անպտուղ, եւ դու մնաս անփոփոխ, անհնարին մի բան է, Եսայան ասում է, ինչպես որ անձրևը իջնում է եւ ջրում է ողջ երկիրը, այնպես Աստված ասում է իմ խոսքն է, որ երբ որ գալիս է հողի վրա, սերմի պես է, որ անպտուղ ինձ հետ չի վերադառնում, երբ որ խոսքը գալիս է, նա պարտադիր պտուղ է տալիս, երբ որ մեր սրտերը կպած են տիրոջը, երբ որ մենք մեր էությամբ տիրոջ մեջ ենք եւ ասում է նրա փառքը տեսնում ենք, կերպարանափոխվում ենք նրա նրա պատկերով, փառքից դեպի փառք, տիրոջ հոգով, Սուրբ Հոգու ներգործությամբ, Սուրբ Հոգու միջամտությամբ, Սուրբ Հոգու օգնությամբ, Սուրբ Հոգու զորությամբ, մենք սիրելիներ տիրոջ պատկերի պես կերպարանափոխվում ենք, ամեն, հալելույա, մենք կանչված ենք այսպիսին լինելու, հալելույա, եկեք մեր աղոթքը լինի սա, Տեր, ուզում եմ քեզ կպած լինեմ, ամեն, Տեր, ուզում եմ քեզ կպած լինեմ, Աստված չի ուզում, Աստված պաշտության կերպարանքով զավակներ, Աստված ուզում է իրական զավակներ, որ ունեն կերպարանքը, բայց ունեն նաև զորությունը, Հալելույա Տեր, փառք ենք տալիս քեզ, օրհնում ենք քեզ Տեր, շնորհակալ ենք Հիսուս, փառք ենք տալիս քեզ Տեր, որ դու կենթանի ես Հիսուս, որ դու կենթանի ես Տեր, շնորհակալ ենք Տեր, որ չկա մեկը Տեր, ով քեզ հանդիպում է իրական, իրական հանդիպում է ունենում եւ անփոփոխ է մնում, շնորհակալ ենք Տեր, որ դու մեր կյանքերը փոխել ես Տեր, շնորհակալ ենք Տեր, որ քո մեջ կա զորություն մեր կյանքերը փոխելու, փառք ես, որ դու ես լույսը, որ եկար աշխարհ, եւ ամեն խավարը ցրվում է քո լույսից, հեռանում է քո լույսից Տեր, մեծարում ենք քեզ Հիսուս, շնորհակալ ենք Տեր, այո Տեր, խնդրում ենք քեզ, որպիսի ամեն մեկիս պահես ամուր կպած քեզ Տեր, ամուր կպած քեզ Տեր, խնդրում ենք քեզ Տեր, որ թույլ չտաս մեզ անջատվել քեզանից, թույլ չտաս մեզ կերպարանքով քեզ կպած լինենք, այլ մեր ամբողջ էությունով, մեր սրտով, հոգով եւ ճշմարտությունով Տեր, որպիսի պտուղներ ունենանք Տեր, որպիսի փոփոխություններ լինեն մեր կյանքում, որպիսի ամեն խավարի գործերը Տեր լքեն մեր կյանքը, որպիսի ամեն ոչ պատվական բաները հեռանան մեզանից Տեր, Հիսուս Քրիստոսի անունով խնդրում ենք քեզ Հայր, ամեն։